Բարև ձեզ։ Այսօր ուզում եմ խոսել սպեկտրալ բալանսի մասին եւ ցույց տալ, թե ինչպես կարելի է այն կառավարել pink noise-ի օգնությամբ։ Այս տեխնիկան շատ հետաքրքիր է եւ կարելի է օգտագործել միքսի ժամանակ եւ բնականաբար մաստերինգի ժամանակ։ Տվյալ դեպքում ես օգտագործել եմ Melda Production-ի plugin-ները, բայց պարտադիր չէ, կարող եք օգտագործել ցանկացած plugin, տարբեր ծրագրերի մեջ կան plugin-ներ, որ տալիս են pink noise։ Ուղղակի մեկ plugin էլ ենք օգտագործելու, որը analyze անելու է pink noise-ը, analyzer, ուղղակի պետք է analyzer լինի multi-channel, որպեսզի կարողանա տարբեր channel-ներից եկող սպեկտրը տեսնել։ Ցույց տամ ոնց եմ արել։ Այստեղ բացել եմ մեկ track, որի վրա գրած է pink noise։ Այստեղ լինելու է pink noise-ը։ Ուղղակի նախ եւ առաջ պետք է ասեմ, որ այստեղ master send-ը անջատում ենք, որպեսզի այդ ձայնը չլսենք, մեզ պետք չի այդ աղմուկը։ Մեզ պետք է ուղղակի իր սպեկտրը։ Այստեղ դնում ենք այդ plugin-ը, որ տալիս է մեզ pink noise։ Ընտրում ենք pink noise-ը, 0 դեցիբել։ Ահա, ունենք pink noise։ Հիմա պետք է analyzer, որ ցույց տա իր հաճախականությունները։ Սա slope-ը դնեմ 0։ Գույնը բաց գույն դնեմ, որպեսզի լավ տեսնենք։ Smoothness sense անենք, averaging դանդաղացնեմ, որ լավ երևա սպեկտրը։ Ահա, սա եղավ մեր pink noise-ը։ Անունը դնենք pink noise։ Այս track-ից բրծանք։ Նույն analyzer-ից մի հատ պետք է դնել master-ի վրա։ Slope 0։ Գույնը փոխեմ կարմիր դնեմ, որպեսզի լավ երևա։ Դիք պետք չի, անունը դնենք։ Master curve։ Ահա, հիմա եթե ես միացնեմ ձայնագրությունը, մենք կտեսնենք մեկ պատուհանի մեջ, ոնց որ ասեցի, ուրեմն համ pink noise-ի սպեկտրը, համ ձայնագրության սպեկտրը, եւ կարող ենք ձայնագրությունը համապատասխանեցնել այս սպեկտրին։ Լսենք։ There's a dreamy world up there. Dear friends in higher places, carry me away from here. Travel light, let the sun eclipse you, 'cause your flight is about to leave. And there's more to this brave adventure than you'd ever believe. Bird's eye view, awake the stars 'cause they're all around you. Wide eyes will always brighten the blue. Chase your dreams and remember me, sweet bravery, 'cause after all those wings will take you up so high. So bid the forest for goodbye as you race the wind and take to the sky. You take to the sky. On the heels of war and wonder. Դե, լավ միքս արած, mastering արած, պարզատ երևում է, որ շատ ճիշտ բաշխված է ամբողջ սպեկտրով ձայները։ Ասեմ, որ միքսի ընթացքում շատ հարմար է։ Ես չէի պատկերացնում, որ միքսի ժամանակ էլ սա կարող է պետք գա, բայց առանձին գործիքները սոլո տալով շատ պարզ երևում է, թե որ գործիքը ինչ տեղ է զբաղացնում, ինչքան է ուժեղ, որ հաճախականությունը կարելի է մի քիչ իջացնել, բարձրացնել։ Շատ էֆեկտիվ է, շատ լավ արդյունք է տալիս։ Բնականաբար մաստերինգի ժամանակ էլ։ Այստեղ ուրեմն այս analyzer ունի տարբեր մոդեր։ There's a dreamy world up there. Dear friends in higher places, carry me away from here. Travel light, let the sun eclipse you, 'cause your flight is about to leave. And there's more to this brave adventure than you'd ever believe. Bird's eye view, awake the stars 'cause they're all around you. Wide eyes will always bright. Տարբեր գործիքների հետ աշխատելիս կարող ենք ընտրել տարբեր տեսակներ, որպեսզի երևա այդ գրաֆիկը, որտեվ տարբեր խնդիրների ժամանակ տարբեր բաներ է օգտագործվելու։ Master track-ի վրա ես այս analyzer-ը դնում եմ ամենավերջում։ Դրանից առաջ կարող են շատ plugin-ներ լինել, օրինակ սովորաբար դնում եմ այս MSD-ը, Voxengo-ի, որպեսզի կարողանամ տեսնել mid-side-ում ինչ է կատարվում եւ analyzer-ը կարողանա անալիզ անել mid-ը եւ side-ը առանձին։